Ողջույն հարգելի հեռուստատեսի տող։ Երկխոսության հարթակ հաղորդումների շարքի մեր այսօրվա կանգառը արդարադատության նախարարությունում է։ Այսօր մենք հանդիպում զրույց ենք ունենալու արդարադատության նախարարի խորհրդական Հեղինե Ենգոյանի հետ։ Իմ կողքին կանգնած երիտասարդը Ղազիր Խուդոյանն է, ով ազգությամբ PhD ուսանող է։ Ղազիրը ունի իրեն հետաքրքրող և հուզող հարցերը, որոնց շուրջ այսօրվա քննարկումը կծավալենք նախարարի խորհրդականի հետ։ Կրկին անգամ բարև, Ղազիր։ Ողջույն, Շուշանա։ Ինչպե՞ս ես։ Լավ, շնորհակալություն դուք։ Շնորհակալ եմ, լավ։ Ինչպե՞ս է քո տրամադրվածությունը և այսօր հիմնական ինչ հարցերի ենք մենք անդրադառնալու։ Բավական լավ եմ տրամադրված, այսօր խոսում ենք մի շարք կարևորագույն հարցերի շուրջ, հիմնախնդիրների մասնավորապես վաղ ամուսնությունների, խտրականության և նմանատիպ այլ խնդիրներին ենք անդրադառնալու, հուսով ստանալենք սպառիչ պատասխան։ Բավականին ծրիցը կունենալու։ Շատ լավ, պետք է նշեմ, որ Ղազիրը հետաքրքիր հարցեր էր ուղարկել Խիրատ մեդիային, հուսանք հետաքրքիր հանդիպում կունենանք այսօր։ Ողջույն, Տիկին Ենգոյան, նախ շնորհակալ եմ մեր հաղորդման հրավերին արձագանքելու և մեզ ընդունելու համար։ Ներկայացնեմ մեզ, մենք Խիրատ Մեդիան ենք, մենք զբաղվում ենք ազգային փոքրամասնությունների, կենցաղի և կյանքի լուսաբանմամբ, և երկխոսության հարթակ հաղորդաշարը, որի շրջանակներում մենք այսօր այստեղ ենք մեր հարցերով, նպատակ ունի կառուցողական երկխոսություն և քննարկում ձևավորելու ազգային փոքրամասնության երիտասարդների լրատվամիջոցի և պետական կառույցների միջև։ Ինձ հետ այսօր Ղազիրն է Խուդոյան, ով ազգությամբ PhD երիտասարդ է, ով նաև իր հետաքրքիր հարցեր ունի ուղղելու ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ նման հարցուն ձեռելու համար, սա այն եզակ և կարևորագույն հարթակներից մեկն է, որտեղ հնարավորություն են ձեռում բարձրաձայնել ազգային փոքրամասնությունների մի շարք կարևորագույն խնդիրներ, և դրա շրջանակներում ես ինքս ունեմ մի քանի ինձ ուզող հարցեր և վստահ եմ, որ կստանամ դրանց սպառիչ պատասխանում։ Ես ևս շնորհակալ եմ այս նախաձեռնության և նախարարության արդարադատության ևս այս հաղորդաշարի շրջանակներում ներառելու համար, կարծում եմ, որ բավականին հետաքրքիր զրույց կարող է ստացվել։ Շատ բարի, սկսենք։ Նախ առաջին հարցը, որքանով են ազգային փոքրամասնությունները արդյունավետ և իմաստալից կերպով մասնակցում մեր երկրի հասարակական և քաղաքական կյանքին, և ինչքանով են նրանց հիմնախնդիրները առաջնահերթություն այս դեպքում արդեն արդարադատության նախարարության համար։ Շատ լավ։ Նախ հասարակական և քաղաքական կյանքին մասնակցությանն անդրադառնալիս մի փոքր նշեմ օրենսդրական դաշտի մասին, որն առավելապես քաղաքական կյանքում ազգային փոքրամասնությունների մասնակցությանն է առնչվում, ինչպես գիտեք, սահմանադրությամբ երաշխավորվում է ազգային փոքրամասնությունների, այսպես իրավունքը ազգային ժողովում որոշակի մանդատներ ունենալու առնչությամբ, և այս իրավունքին նաև համարժեք ընտրական օրենսգրքում համապատասխան կարգավորումներ են սահմանվել 4 մանդատի մասին ազգային փոքրամասնությունների, որոնց որ համահունչ արդեն նաև 8-րդ գումարման ազգային ժողովում ազգային փոքրամասնությունների 4 առավել մեծ բնակություն ունեցող ազգային փոքրամասնությունները ներկայացված են իրենց մեկական ներկայացուցչի միջոցով, բացի դրանից նաև հասարակական և քաղաքական կյանքին մասնակցությունը խթանելու նպատակ ունի վարչապետի աշխատակազմին առընթեր գործող ազգային փոքրամասնությունների խորհուրդը, որի գործունեությունը կարգավորվում է վարչապետի որոշմամբ այս խորհրդի մասին։ Պիտի նշեմ, որ վերջերս որոշման մեջ փոփոխություններ կատարվեցին, և առաջին անգամ խորհրդի կազմում ընդգրկվեցին նաև կառավարության ներկայացուցիչներ, մասնավորապես մի քանի նախարարությունների, այդ թվում արդարադատության նախարարության նախարարի տեղակալներ, և խորհրդի անդրանք նիստը արդեն իսկ տեղի է ունեցել, ու նրանում ներգրավված են 11 ազգային փոքրամասնությունների հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, ինչը պետության համար բավականին արժեքավոր այսպես աղբյուր է համայնքների խնդիրներին առավել անմիջականորեն առնչվելու, դրանց մասին առաջնային աղբյուրից կարելի է ասել տեղեկանալու համար։ Բացի դրանից, իհարկե, նաև քաղաքացիական հասարակությունում ազգային փոքրամասնությունների տարբեր ներկայացուցիչները բավականին ակտիվ են, և նախարարությունն էլ պարբերաբար տարբեր իր նախաձեռնությունների շրջանակներում, երբ որ հանրային քննարկումներ է անցկացվում, ազգային փոքրամասնությունների հասարակական կազմակերպություններից ևս մասնակցություն ունենում են, և կարող եմ նշել, որ Խիրատ Մեդիան էլ այդ այսպես առավել ակտիվ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներից մեկն է, ինչը պետության կողմից ևս
կարևորվում է։ Շատ լավ, շարունակելով ձեր հարցը, եւս մեկ անգամ ընդգծենք զգայունությունը, այսինքն զգայունության կարևորությունը պետական կառույցների, թե ինչքանով են նրանք զգայուն եւ ինչքանով են կարևորում խնդիրներ ազգային փոքրամասնությունները։ Արդարադատության նախարարությունը ինչքանով է կարևորում այդ խնդիրները։ Շատ լավ, իհարկե պիտի նշեմ, որ Հայաստան Հանրապետությունում, նաեւ եթե օրինակ մարդու իրավունքների պաշտպանի վերջերս հրապարակված տարեկան հաղորդումն էլ նայենք, որ առանձին գլուխ ունի ազգային փոքրամասնությունների իրավունքներին առնչող, կարող ենք նկատել, որ առավելապես ազգային փոքրամասնությունների խնդիրների մասին Հայաստանի Հանրապետություն խոսելիս խոսքը գնում է իրավունքների խթանման հարցի ու նաև այսպես կրթական, մշակութային, լեզվական հարցերին են առնչվում, որոնք շատ հաճախ արտահայտության նախարարության իրավասությանը չեն առնչվում։ Այնուամենայնիվ, իր կողմից մշակվող քաղաքականության շրջանակներում նախարարությունը հնարավորինս ձգտում է հաշվի առնել բոլոր խմբերի, այդ թվում ազգային փոքրամասնությունների կարիքները։ Ես պիտի նշեմ, որ հավանաբար գիտեք, արտահայտության նախարարությունը մարդու իրավունքների պաշտպանության ազգային ռազմավարությունը մշակող եւ նաեւ դրա համակարգման համար պատասխանատու իրավասու երաժշտությունն է։ Ուստի այս ռազմավարության շրջանակներում էլ բարբերաբար տարիների վեր ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանությանը որոշակի անդրադարձ կատարվել է։ Վերջին գործողությունների ծրագիրը, որը նախորդ տարվա սեպտեմբերին է կառավարության կողմից ընդունվել եւ անդրադառնում է 2023-ից 25 թվականների ընթացքում իրականացվելիք միջոցառումներին, ներառում է առանձին գլուխ, որը վերաբերում է իրավահավասարությանը եւ խտրականության արգելքին, եւ ի թիվս այլ միջոցառումների, ազգային փոքրամասնություններին ասպես ուղղակիորեն անմիջականորեն անդրադարձող միջոցառում ունենք, որը վերաբերում է ազգային փոքրամասնությունների մասին օրենքի նախագծի լրամշակմանը, դրա շուրջ քննարկումների ասպես տարածմանը եւ վերջնականացմանը, հա, այդ նախագծի։ Բացի այդ, նախարարությունը նաև իհարկե շատ այլ ոլորտներում քաղաքականություն մշակող գերատեսչությունն է եւ այս շրջանակում եւս հնարավորինս փորձում ենք հաշվի առնել բոլոր շահագրգիռ խմբերի կարիքները, որպես դրական օրինակ կարելի է անդրադառնալ քաղաքացիական կազմության ակտերի գրանցման ոլորտի քաղաքականությանը 2021 թվականին, երբ թվականից արդեն գործում է նոր օրենքը այս ոլորտում, որը օրինակ առավել այսպես մեամ բարձրացված կարգով անվան, ազգանվան եւ նաեւ հայրանվան փոփոխության ընթացակարգեր է նախատեսում։ Իհարկե սա միայն ազգային փոքրամասնություններին չի վերաբերում, այլ նաեւ շատ այլ խմբերի, սակայն նախկինում առկա էր խնդիր, որ անունը կամ ազգանունը փոխելու համար որոշակի պահանջներ էին առկա, սահմանափակումներ կային, որոնք որ խոշնդոտ էին հանդիսանում նաեւ ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչների համար, քանի որ ինչ որ դեպքերում պատմականորեն այնպես է ստացվել, որ ազգային փոքրամասնությունների տարբեր ներկայացուցիչներ իրենց ազգությանը եւ այսպես էթնիկ առանձնահատկությունը կամ լեզվին բնորոշ անունը կամ կորսվել էր կամ ձևափոխվել էր ավելի այսպես հայկական, ռուսական այլ վերջավորություններ է ստացել, ինչը որ շատ դեպքերում ազգային փոքրամասնության ներկայացուցիչները կարևոր են համարում վերադառնալ, այսպես կարելի ասել, ակունքներին, փոխել օրինակ ազգանունը եւ ունենալ այնպիսի ազգանուն, որը որ բնորոշ է իրենց էթնիկ ինքնությանը։ Այս իրավունքը նաեւ երաշխավորվում է Եվրոպայի խորհրդի շրջանակային կոնվենցիայով, ուստի նաեւ մեր օրենսդրությամբ որևէ սահմանափակումներ այլևս առկա չեն եւ 18 տարեկանը լրացած ցանկացած անձ կարող է դիմում ներկայացնել ու փոխել իր անուն ազգանունը առանց որևէ հիմնավորում կամ պատճառաբանություն ներկայացնելու, իսկ 18 տարեկան չլրացած անձին կամ թեն կամ ծնողների համատեղ դիմումի կամ ծնողների համաձայնության հիման վրա եւս այս փոփոխությունը կարող են կատարել։ Կնշեք, ինչպեսին ազգային փոքրամասնությունների մարտահրավերները, խնդիրները եւ կարիքները հասցեագրվում եւ տեղ գտնում պետական կառույցներում, այդ թվում նաեւ արտադրության նախարարության կողմից իրականացվող քաղաքականություններում եւ փաստաթղթերում։ Արդեն անդրադարձավ Մարդու-իրավունքների պաշտպանության ազգային ռազմավարությունը, բայց պիտի նշեմ, որ նաեւ ազգային փոքրամասնություններին առնչվող այլ օրենսդրական ակտեր եւս կան, որոնք նախարարության գործունեության շրջանակներում մշակվում կամ կատարելագործվում են։ Մասնավորապես օրինակ իրավահավասարության ապահովման մասին օրենքը եւս թեև այսպես միայն ազգային փոքրամասնություններին չի առնչվում, սակայն այն խտրականության ոլորտում համապարփակ օրենսդրության մշակման ուղղված այն նախաձեռնությունն է, որը որ ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանությանը եւս պիտի նպաստի եւ նաեւ Եվրոպայի խորհրդի շրջանակային կոնվենցիայի
այսպես խորհրդակցական մարմինը եւս իր վերջին ռեկոմենդացիաների առաջարկությունների թվում պետությանը խորհուրդ է տվել այս օրենսդրական նախաձեռնության շուրջ աշխատանքները եւս ավարտին հասցնել, ինչի շուրջ մենք ներկայումս աշխատում ենք։ Նախագիծը նախորդ տարի ներկայացվել է Եվրոպայի խորհրդի կարծիքին եւ այս տարվա մարտին մենք նոր ստացել ենք Եվրոպայի խորհրդի վարչագիտական կարծիքի նախագծի վերաբերյալ, ինչի արդյունքում այն կլրամշակվի եւ արդեն կներկայացվի նախարարին քննարկումների եւ նաեւ մենք հույսուն ենք, որ տարբեր շահագրգիռ կողմերից մասնակցություն կունենանք քննարկումների օրենքի վերաբերյալ, որը որ կնպաստի այսպես առավել ներառական կարգավորումների նախատեսմանը, բայց նաև հանրության կողմից օրենքի նպատակների եւ նշանակության ճիշտ ընկալմանն ու գիտակցմանը, ինչից հետո արդեն այն կներկայացվի կառավարության հավանությանը։ Շնորհակալ եմ։ Շատ բարի, նախքան այդ օրենքի նախագծերին անդրադառնալը, ինձ հետաքրքիր է առհասարակ Հայաստանի Հանրապետությունը որպես այդպիսին պարտավորություն ստանձնել է միջազգային կոնվենցիաներով ապահովել ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանությունը, դրանք Եվրոպայի խորհրդի շրջանակային կոնվենցիան են ձեռնշած եւ լեզուների եվրոպական խարտիան։ Նաեւ գիտենք, որ Հայաստանում ներպետական օրենսդրական կարգավորումները որոշակիորեն իրավունքները պաշտպանվում են ազգային փոքրամասնությունների, սակայն ես ուզում եմ զուտ հասկանանք, թե պրակտիկայում գործնականում այս կոնվենցիաների եւ օրենսդրական դրույթների կիրառումը ինչպիսին է եւ ինչպիսին է դրանց նշանակությունը ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության գործում։ Շատ լավ։ Թե շրջանակային կոնվենցիան եւ թե լեզուների խարտիան ձեր կողմից ձգտում են այսպես ապահովել յուրաքանչյուր պետությունում ազգային փոքրամասնությունների ինքնության պահպանումը եւ կանխարգելել ասիմիլյացիան, կարելի ասել այդ հասարակությունում կոնվենցիաների, կոնվենցիայի եւ խարտիայի, հա, գլխավոր նշանակությունը կարծում եմ այն է, որ պետությունը փորձում է ոչ միայն օրենսդրական ակտերի, այլ նաեւ կոնկրետ քաղաքականությունների ծրագրերի միջոցով նպաստել այնտեղ ամրագրված տարբեր դրույթների իրականացմանը։ Եթե շրջանակային կոնվենցիայի մասին խոսենք, այստեղ ես կասեի, որ երկու բնույթի իրավունքներ կան, կան որոշակի խումբ իրավունքներ, որոնք մեր ներպետական օրենսդրությունում այսպես տարանջատելի չեն ազգային փոքրամասնությունների եւ այլ խմբերի միջեւ։ Ինչ նկատի ունեմ, օրինակ խոսքի ազատությունը, կարծիքի արտահայտման ազատությունը, հավաքների ազատությունը, միավորումների ազատությունը, մի շարք այլ իրավունքներ, թեև մեր օրենսդրությամբ որևէ օրենսդրական ակտով չի տարանջատվում, այսպես առանձնահատուկ չի նշվում, որ ազգային փոքրամասնությունը եւս ունեն այս իրավունքը, սակայն համանրությամբ այս իրավունքներն ամրագրվում են որպես համընդհանուր հիմնական իրավունք կամ ազատություն եւ նաեւ խտրականության արգելքի այսպես ուժով այս իրավունքները վերաբերել են նաեւ ազգային փոքրամասնություններին։ Կարող եմ ասել, որ որևէ գործնական կիրառման խնդիրներ գոնե թե մենք չենք նկատել այս իրավունքների առնչությամբ, այսինքն որևէ դեպքեր, երբ որ ազգային փոքրամասնությանը պատկանելու հիմքով այս իրավունքների իրացումը խտրական կերպով այսպես արգելվել է կամ այդ իրավունքները խախտվել են, սակայն առանձնահատուկ կարգավորումներ եւս չկան։ Մյուս խումբ իրավունքները վերաբերում են հիմնականում մշակութային, կրոնական, կրթական իրավունքներին, որոնց պարագայում մեր օրենսդրությամբ առանձնահատուկ կարգավորումներ եւս կան։ Նախ նշեմ, որ համանրությունը իհարկե ուղղակիորեն ամրագրում է յուրաքանչյուր անձի ինքնության պահպանման իրավունքը ու նաեւ ազգային փոքրամասնությունների իրենց կրոնական մշակութային լեզվական ինքնությունը պահպանելու ու զարգացնելու իրավունքը, ու սրան համաժեք տարբեր օրենսդրական ակտերում կարգավորումներ կան մշակութային օրենսդրության հիմունքների մասին օրենքում, հանրակրթության մասին օրենքում եւ այլն։ Դրանից բխում է, որ պետությունը այս օրենսդրական ակտերի ուժով յուրաքանչյուր գերատեսչություն իր գործունեության ոլորտում կոնկրետ պարտականություն ունի իրականացնելու որոշակի ծրագրեր կամ այլ միջոցներ։ Օրինակ, եթե կրթության մասին ենք խոսում, բնականաբար տեղյակ եք, որ օրինակ ես դերենի դեպքում այն դասավանդվում է որոշակյուն դպրոցներում, իհարկե բոլոր դեպքերում արկային խնդիրներ, դասագրքերի հետ կապված խնդիրներ, որակային մասնագետների որակի հետ խնդիրներ եւ այլն, սակայն ինքնին պարտականությունը պետությունը ստանձնել է եւ շարունակաբար ձգտում է կատարելագործել
այն ծրագրերը, որոնք որ իրականացվում են։ Նույն օրինակ ազգային փոքրամասնությունների խորհրդի շրջանակներում յուրաքանչյուր տարի պետական բյուջեից միջոցներ են հատկացվում ազգային փոքրամասնությունների հասարակական կազմակերպություններին, որը ուղղված է նրան, որ այս կազմակերպությունները թե իրենց գործունեությունը կարողանան իրականացնել և թե մշակութային կրթական միջոցառումներ կատարեն։ Եթե նայենք հաշվետվություններն ու կատարողականը այս ծրագրերի, շատ դեպքերում այդ տրամադրված միջոցների մի մասը ուղղվում է, օրինակ, շենքի վարձակալությանը, աշխատավարձեր վճարելուն, այսինքն ինքնին այդ հասարակական կազմակերպությունների գործունեությունը և գոյությունը որոշակիորեն պայմանավորվում է նաև պետության կողմից տրամադրված ֆինանսական միջոցներով, ինչը կարևոր է, որովհետև համայնքային, այսպես հատկապես Երևանից դուրս մարզերում քաղաքացիական հասարակության գործունեությունը և ազգային փոքրամասնությունների կազմակերպությունների գործունեությունը խթանելու համար առաջնային է նաև ֆինանսական միջոցների առկայությունը, որը դա հասկանում ենք։ Արդարադատության նախարարությունը առավելապես առնչվում է ազգային փոքրամասնություններին, այսպես տարբեր օրենսդրական նախաձեռնությունների շրջանակներում հիմնականում։ Օրինակ կարող եմ նշել, որ ազգային փոքրամասնությունների հենց լեզվի, եթե հարցի մասին խոսենք, ազգային փոքրամասնության ներկայացուցիչներին վերաբերելի տարբեր կարգավորումներ կան ու նախատեսվել են մի շարք օրենսդրական ակտերում, օրինակ վարչահարության շրջանակներում կամ նոտարիատի մասին օրենքում, օրինակ նոտարիատի մասին օրենքում կարգավորում է նախատեսվել առայն, որ եթե ազգային փոքրամասնության լեզվով թարգմանիչ չի գտնվում, ապա նոտարը կարող է ներգրավել համայնքից որևէ անձի, ով այդ փաստի հաստատման, հա, նոտարիական, այսպես կարելի ասել, վարույթի իրականացման ընթացքում կտրամադրի թարգմանչական ծառայություններ։ Հասկանալի է, որ սա ևս գալիս է գործնականում առկա այն խնդրից, որ կոնկրետ լեզուներով շատ թարգմանիչներ առկա չեն ու պետությունը փորձել է այս միջոցով ինչ-որ կերպ հաղթահարել այդ խնդիրը, բայց նախարարության պարագայում հիմնականում շատ ավելի, այսպես, տեսական ու օրենսդրական է առնչությունը, քան պրակտիկ ամենօրյա։ Հասկացա։ Նաև հավելեմ ընտրական փաստաթղթերը, որոնք ևս պետք է լինեն ազգային փոքրամասնությունների լեզուներով, չգիտեմ այդ մասով ինչպիսին է իրավիճակը, կամ դուք ինֆորմացիա մեզ կարող եք տրամադրել, թե չէ, այսինքն ընտրական փաստաթղթերում ազգային փոքրամասնությունների լեզուներով ինֆորմացիա տրամադրվում է, թե ոչ։ Անկեղծ տեղեկացված չեմ այս առնչությամբ, հավանաբար կենտրոնական ընտրական հանձնաժողովն ավելի օգտակար կլինի։ Մենք, քանի որ հիմա ազգային փոքրամասնությունների մասին օրենքի լրամշակման այսպես աշխատանքների փուլում ենք, վերջին անգամ 19-20 թվականներին են ինտենսիվ աշխատանքները այս ուղղությամբ տարվել, հետո կորոնավիրուսային համավարակով եւ այնուհետեւ 44-րդ պատերազմով պայմանավորված այս գործընթացը կասեցվեց ու նախորդ տարվանից է, որ նախարարությունը փորձում է նորից վերսկսել այս գործընթացը։ Այս օրենքը ևս ուղարկվել է ԵԱՊ-ի խորհրդի փորձագիտական կարծիքին, բայց մենք նաեւ նախատեսում ենք այսպես վերանայել ամբողջ օրենսդրական եւ պրակտիկ դաշտը, հասկանալու համար վերջին տարիների ընթացքում ինչ խնդիրներ են, որ միգուցե այն ժամանակ առկա էին, օրինակ նույն 20 թվականին կամ 19-ը, հիմա առկա չեն, եւ ըստ այդմ ինչ փոփոխություններ պիտի կատարվեն։ Այս հավաքագրումը, կարելի ասել, նոր ենք սկսում կատարել, դրա համար որոշակի իրողություններ կարող են լինել, որոնք որ դեռևս վերջին թարմացված տվյալները մենք ևս չունենանք։ Շնորհակալ եմ։ Տեսեք, եթե խոսենք եզդիական համայնքի օրինակով, ապա հարկ ենք համար նշել տարիներ ի վեր մարտարավեր հանդիսացող վաղ ամուսնությունների հիմնախնդիրը, ինչպես նաև կրթության իրացման հիմնախնդիրները, պետական մարմինները, այդ թվում նաև արտադատության նախարարությունը, ինչպիսի մեխանիզմներ են մշակում նվազագույն հասցնելու վաղ ամուսնությունները Հայաստանի Հանրապետությունում։ Շատ լավ, վաղ ամուսնությունների խնդիրն իսկապես շատ արդիական է եւ այսպես ամենա երևի առաջնային ու կարևոր խնդիրներից է։ Արդարադատության նախարարությունը, այսպես առավելապես, քանի որ քրեական օրենսդրության մշակման ոլորտում պատասխանատու մարմինն է նաև, ի սկզբանե այդ գործիքի, հա, շրջանակներում է փորձել ինչ-որ կերպ այս խնդիրը հասցեագրել, մասնավորապես երբ որ նոր քրեական օրենսգիրքներ մշակվում, որը 21 թվականին ընդունվեց եւ 22 թվականի հուլիսի 1-ից գործում է, դրանում նախատեսված այսպես ընդհանրական հարցակազմ, որով քրեականացվեցին հարկադիր ամուսնություններ, այսինքն ամուսնությանը, նաև ամուսնալուծությանը հարկադրելու հանցակազմը նախատեսվեց, սակայն իհարկե բնավ մենք չենք գտնում, որ հանցակազմի նախատեսումը որևէ դեպքում
խնդրի լուծում է, ու նաև մենք չենք կարծում, որ պաշտոնական քաղաքականությունը այն լավագույն գործիքն է, որը որ այս դեպքում պիտի կիրառվի, բայց միևնույն ժամանակ այն եւս անհրաժեշտ է, այսինքն պատասխանատվության արգայությունը եւս կարեւոր է, որովհետեւ անձին ամուսնությանը հարկադրելը նրա, այսպես, անձնական ու ընտանեկան կյանքի անձնամխելիության իրավունքին շատ լուրջ միջամտություն է, ինչը մենք չենք կարող անտեսել։ Բայց հիմնական քաղաքականությունը, որը որ պետությունն այս ոլորտում իրականացնում է, ավելի շուտ կրթական, այսպես, ոլորտի միջոցների ուղղությամբ է, քանի որ առաջին, այսպես, վայրը, որտեղ որ տեսանելի է վաղամուսնության հետևանքը, ուսումնական հաստատությունն է, շատ հաճախ, երբ որ անձին երեխաները ամուսնանում են, այսպես կարելի ասել, փաստական ամուսնական հարաբերությունների մեջ են մտնում, նրանք դուրս են մնում կրթությունից ու ուսումնական հաստատությունն այդ առաջնային օղակն է։ Դրա համար մշակվել էին համապատասխան ենթաօրենսդրական ակտերը, որոնցով սահմանվել էր յուրաքանչյուր պետական իրավասու գերատեսչության, այսպես, պարտականությունը, թե նման իրավիճակում նրանք ինչպես պետք է արձագանքեն կրթությունից դուրս մնացած երեխաներին հայտնաբերելու ու նման դեպքերը կանխելու կամ հետևանքները վերացնելու ուղղությամբ։ Կարգ նաև վերջերս որոշակի փոփոխությունների է ենթարկվել, բնականաբար այս ուղղությամբ աշխատանքները տարաբնույթ ու բազմաբնույթ պիտի լինեն, դրանք կարող են նաև իրազեկման արշավների, այսպես, տարբեր մշակութային միջոցառումների տեսքով լինել, որոնք որ այս պահին չեմ կարող ասել, որ այսպես լայնածավալ իրականացվում են, սակայն խնդիրը մշտապես օրակարգում է, այն միշտ քննարկվում է ու դրա հնարավոր լուծումները դիտարկվում են։ Պարզապես սա այն խնդիրներից է, որոնք որ այսպես մեկ գործողության միջոցով հասցեագրել հնարավոր չէ, ու շատ դեպքերում նաև ինչ-որ միջոց կիրառվում է, օրինակ նույն կրթությունից դուրս մնացած երեխաների ենթաօրենսդրական ակտի հետ կապված, հա, կարգը մշակվում է, հետո կիրառման ընթացքում պարզ են դառնում, որ ինչ-որ խնդիրներ են առկա, դրանից հետո փորձում են դրանք լուծել։ Կոնկրետ նախարարությունը կարող եմ ասել, որ քանի որ վաղամուսնությունների դեպքում երբեմն նաև այն խնդիրն է բարձրաձայնվում, հատկապես եզդիական համայնքի պարագայում, որ ոստիկանությունը կամ նաև իրավապահ մարմինները, այսինքն նաև քնչական մարմինը, երբեմն չունեն այդ անհրաժեշտ զգայունությունը և դիտարկում են խնդրին որպես, օրինակ, ավանդույթ կամ պատշաճ արձագանք ինչ-որ դեպքերում միգուցե չեն տալիս, այսպիսի այսպես դեպքերի մասին մենք եւս լսել ենք։ Պետք է նշեմ, որ Արդարադատության ակադեմիան է իրականացնում քնիչների, դատախազների եւ դատավորների պատրաստումներն ու վերապատրաստումները, ու նրանց վերապատրաստման դասընթացների շրջանակում նախատեսվել է ընդհանուր երկու դասընթաց, մեկը նվիրված է առհասարակ ընտանեկան բռնության դեմ պայքարին, մյուսը գենդերային զգայուն մոտեցումների ձևավորմանը և իրավապահ մարմինների աշխատակիցների դերին գենդերային հավասարությանը հասնելու հարցում։ Այս դասընթացը նպատակ ունի քնիչին կամ դատախազին կամ դատավորին գիտելիք տալու այն մասին, թե յուրաքանչյուր կոնկրետ գործով ինչպիսի փոփոխություն ինքը կարող է մտցնել գենդերային զգայուն մոտեցումների շնորհիվ, ինչը նպատակ ունի նաև այդպիսի միջոցները կանխարգելելու, հա, քանի որ վաղամուսնությունների դեպքում շատ դեպքերում նաև աղջիկներն են այս խնդիրներին բախվում, և այստեղ խնդիրը ոչ միայն ազգային փոքրամասնությունների, այսպես, նկատմամբ զգայունության պակասն է, այլ նաև գենդերային հարցերով զգայունության պակասն է, ու այս միջոցով մենք եւս փորձում ենք դա հասցեագրել։ Շատ լավ, զուտ լրացնելով ձեզ, մենք եւս ահազանգներ ստացել ենք այն մասով, որ իրավապահները շատ հաճախ նույնպես գերադասման չմիջամտել եւ անվանել դա ուղղակի եզդիական ազգային ավանդույթ։ Կարծում եմ այդ դասընթացներում զուտ պետք է առանձնացնել, որ սա եզդիական ազգային ավանդույթ չէ եւ պետք է իրավապահ մարմինները պատշաճ կերպով իրականացնեն իրենց աշխատանքը։ Շատ լավ, հաջորդ հարցս ի վերջո անդրադառնալով արդեն ազգային փոքրամասնությունների օրենքի մասին, ազգային փոքրամասնությունների մասին օրենքի նախագծին 2016 թվականին Իդրաֆթ համակարգում այն շրջանառվեց, հանրային քննարկումների փուլ մտավ, այնուհետև խորհրդանական լսումներ անցավ եւ այդպես էլ չընդունվեց այս նախագիծը։ Դուք պատճառներից մի քանիսի մասին նոր խոսեցիք, հետաքրքիր է, հիմա դուք նշեցիք, որ լրամշակման փուլում է այս նախագիծը, մեզ հետաքրքիր է պատրաստ կերպով տեսքը մենք երբևէ կունենանք, երբ կունենանք եւ այն ինչ փոփոխություններ կբերի համայնքում։ Շատ լավ, շնորհակալ եմ։
Նախ պիտի նշեմ, որ նախկինում ազգային փոքրամասնությունների մասին օրենքը եւ իրավահավասարության ապահովման մասին օրենքը այսպես մեկ փաթեթով էին շրջանառվում, հիմա դրանք առանձնացվել են, սակայն երկուսն էլ դեռ գտնվում են կառավարության եւ նախարարության օրակարգում։ Երկու նախագծերի լրամշակումն էլ նախատեսված է մարդու իրավունքների պաշտպանության ազգային ռազմավարությունով եւ վերջին գործողությունների ծրագրով։ Եվ կոնկրետ ազգային փոքրամասնությունների մասին օրենքի պարագայում այն նպատակ ունի սահմանելու ազգային փոքրամասնությունների հասկացությունը, շրջանակը եւ ըստայդեմ այն հիմնական իրավունքներն ու դրանց իրացման միջոցները, որոնք որ ազգային փոքրամասնությունները ունեն, որոնցից պետք է օգտվեն, որ թե ինչպես մեր հասարակության ինչպես լի իրավանդամ, այսինքն թե այն իրավունքները, որոնցից որ հասարակության բոլոր անդամներն են օգտվում, եւ թե այն առանձնահատուկ միջոցները, որոնք որ անհրաժեշտ է ձեռնարկել, օրինակ նույն այսպես ինքնության կորստից խուսափելու համար։ Օրենսդրական նախագիծը վերջնական տեսքի առաջիկա ամիսներին, վերջնական ասելով այսպես նախնական վերջնական, հա, հանրային քննարկմանը եւս մեկ անգամ դրվելու նպատակով առաջիկա ամիսներին կլրամշակվի։ Մենք դիմել ենք Եվրոպայի խորհրդին եւ Վենետիկի հանձնաժողովին ու նրանց համատեղ կարծիքն ենք ակնկալում ստանալ, այս պահին քննարկումների, այսպես կոնսուլտացիաների փուլն ենք անցնում եւ նախատեսում ենք նաեւ ստացել ենք այս այսպես հայտը, կարելի է ասել, քաղաքացիական հասարակությունից, որ անպայման օրենքի նախագծի շուրջ նաեւ քննարկումներ իրականացվեն համայնքի ներկայացուցիչների հետ, ոչ միայն հասարակական կազմակերպությունների ու ոչ միայն խորհրդում ներգրաված հասարակական կազմակերպությունների, այլ նաև հենց համայնքի ներկայացուցիչների հետ։ Մեզ համար կարևոր կլինի նաև լսել տարբեր կարծիքներ, նաև երիտասարդների կարծիքը, այսինքն ոչ միայն այն անձանց, ովքեր մշտապես ասպես ներկա են լինում քննարկումների սենյակում, այլև նոր ձայների եւ ասպես համայնքներում բնակվող սովորական անձանց, եթե կարելի է այդպես ասել, որպեսզի մենք թե հավաքագրենք կարիքները, թե նաև զգանք ազգային փոքրամասնությունները ինչպիսի փոփոխությունների կարիք են առավելապես տեսնում։ Կարգավորումներ հիմա մեր օրենսդրությունում, դուք էլ դա նշեցիք, տարբեր օրենսդրական ակտերում արդեն իսկ առկա են, սակայն մենք պիտի հասկանանք, ինչպես դրանք կարող են ինչ որ դեպքերում կատարելագործվել, ինչ լրացուցիչ կարգավորումներ են, անհրաժեշտ արդեն իսկ օրինակ օրենքի նախագծում առկա են որոշակի կարգավորումներ, որոնք այս պահին չկան, դրանք վերաբերում են օրինակ աշխատանքային օրենսգրում, նաև որոշակի փոփոխություններին, որով հնարավորություն է առաջարկվում է հնարավորություն տալ ազգային այսպես տոների շրջանակներում արձակուրդ վերցնել ազգային փոքրամասնության ներկայացուցիչին, որոնք որ տոների ու հիշատակի օրերի մասին օրենքով այսպես պաշտոնապես տոն չեն համարվում, հա, ինչ որ դեպքերում, կամ օրինակ տեղանունների հետ կապված նշաններ տեղադրելուն որոշակի համայնքներում, որոնցում որ ազգային փոքրամասնությունները ավելի մեծ մասն են կազմում բնակչության, այսինքն նման որոշակի կարգավորումներ կան նախագծով, որոնք մենք այս պահին չունենք։ Մեր օրենսդրությամբ կան նաև կրկնվող կարգավորումներ եւ այս առումով էլ մենք պետք է քննարկենք, թե դրանք արդյոք կարող են ինչ-որ կերպ կատարելագործվել, ինչ մեխանիզմներ կարող են նախատեսվել լրացուցիչ խորհուրդը եւս օրենքով նախատեսվում է, արդյոք այն կարող է ավելի այսպես հզորացվել գործառութային գործիքակազմի տեսանկյունից եւ այլն։ Այս բոլոր հարցերը թե մեր կողմից հենց նախարարությունում ներքին, թե հետագայում կառավարության շրջանակներում, ազգային ժողովում ու նաեւ հասարակության հետ, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ մենք նախատեսում ենք քննարկման առարկա դարձնել, բայց ինչու նաև իրավահավասարության ապահովման մասին օրենքի մասին նշեցի, որովհետև ազգային փոքրամասնությունների մասին օրենքը այսպես ավելի շրջանակային բնույթ ունի, հա, ընդհանուր շրջանակը ընդգծելու, սահմանելու, սակայն իրավահավասարության ապահովման մասին օրենքն է այն օրենքը, որը խտրականության դեպքերում իրավական պաշտպանության մեխանիզմներ է նախատեսում։ Այսինքն դրանով նախատեսվում է խտրականության հասկացությունը, բնականաբար սահմանադրությանը համահունչ, ուստի ազգային փոքրամասնությանը պատկանելու հիմքը եւս նախատեսվում է նախագծում եւ վստահաբար նախատեսվելու է նրա հետագա տարբերակներում եւս նախատեսվում են խտրականության տեսակները ու այն միջոցները, իրավական մեխանիզմները պաշտպանության, որոնք որ մի քանիսն են դա վարչական օրինակ դատավարության, քաղաքացիական դատավարության շրջանակներում
պաշտպանության միջոցներն ու հատուկ վարույթներն են, սակայն դա նաև իրավահավասարության այսպես առանձին մարմնի ձևավորումն է, որը կարող է լինել կամ ինքնավար առանձին մարմին, կամ կարող է լինել մարդու իրավունքների պաշտպանի կազմում առանձին ստորաբաժանման տեսքով, որը ևս քննարկման է ենթակա նախագծի վերջին տարբերակում, որ այս պահին առկա է եւ այս պահին վերանայվում է, մարդու իրավունքների պաշտպանին է այդ դերը վերապահում, լինելու իրավահավասարության մարմինը եւ խտրականության դեպքերով ոչ միայն պետական մարմինների ու պաշտոնատար անձանց խախտումները քննելու, այլ նաև մասնավոր սեկտորի, ինչը կարևոր լրացում է մարդու իրավունքների պաշտպանի ներկայիս մանդատին։ Տեսեք, դուք մի քանի բառով խոսեցիք խտրականության մասին, այ կուզեմ իմ փոքր ավելի մանրամասն ներկայացնեմ։ Մենք գիտենք, որ խտրականությունը Հայաստանի Հանրապետությունում քրականացված է եւ պետական մարմինները, այդ թվում նաեւ արտադատության նախարարությունը, ինչպիսի վերահսկողություն իրականացնում պետական կառույցներում նվազագույնին հասցնելու խտրականության արգելքը Հայաստանի Հանրապետությունում։ Վերահսկողությունը իրականում նախարարությունում խտրականության, սակայն նաև ցանկացած այլ խախտումների պարագայում նույն ընթացակարգով է, այսինքն նախարարությունը ունի վերահսկողական անձնակազմի վերահսկողական վարչությունը, որը որ իրականացնում է ուսումնասիրություններ աշխատակիցների, այսպես վարքագծի հետ կապված, այսինքն եթե օրինակ տարբեր բողոքներ լինեն ոչ միայն հենց նախարարության բուն աշխատակիցների, սակայն նաև նախարարությանը ենթակա մարմինների, օրինակ քրեակատաղական ծառայության, պրոբացիայի ծառայության, իրավաբանական անձանց գրանցման ռեգիստրի գործակալության աշխատակիցների կողմից կամ օրինակ քաղաքացիական կազմության գրանցման ակտերի գործակալության աշխատակիցների կողմից որևէ նման դեպքի առնչությամբ, եթե նախարարությունը բողոք է ստանում, ապա վերահսկողական վարչությունը դրանով զբաղվում եւ նաեւ ծառայողական քննության միջոցներով դրանք կարող են ուսումնասիրության առարկա դառնալ, այսինքն այսպես ինքնուրույն վերահսկողություն նախարարությունը ինքնստինքյան չի իրականացնում, այլ ավելի շուտ բողոքների առկայության միջոցով է, որ այդ տեղեկատվությունը ստանում է, սակայն նաև վերահսկողական վարչությունը տարբեր այսպես ուսումնասիրություններ սեփական նախաձեռնությամբ եւս իրականացնում է, որոնց մեթոդաբանության առնչությամբ շատ մանրամասն տեղեկատվություն անկեղծինամ չեմ կարող փոխանցել։ Առհասարակ խտրականությունը ոչ միայն մեր նախարարությունում, այլ նաև պետական համակարգում այսպես վերացնելուն ուղված են վերապատրաստումները, որոնք որ պարբերաբար իրականացվում են տարբեր ուղություններով, ինչպես նշեցի, Արտահայտության ակադեմիան է իրականացնում դատավորների, դատախազների ու քննիչների վերապատրաստումները եւ նրանք տարբեր դասընթացների ընթացքում խտրականության արգելքի թեմային առնչվում են ընդհանուր հավասարության այսպես գաղափարի, հա, ուղված ընդհանրական դասընթաց ունեն, նաեւ ունեն յուրաքանչյուր մասնագիտացման դատավորները, քրեական, քաղաքացիական, վարչական իրենց մասնագիտացմանը վերաբերելի առանձին առարկաներ, որոնց շրջանակներում խտրականությունը եւս անդրադարձ կատարվում է, բացի դրանից մարդու իրավունքների պաշտպանության ազգային ռազմավարության նոր գործողությունների ծրագրով նախատեսվել է, որ պիտի վերապատրաստումներ իրականացվեն շարունակաբար, որովհետեւ իրականացվում էին նաեւ որոշ չափով, նաեւ կրթական հաստատություններում եւ օրինակ կարող եմ նշել, որ 2021 թվականի երկրորդ կիսամյակի շրջանակներում մենք քանի որ արդեն հաշվետվությունը ամփոփել ենք եւ անհասանելի է նախարարության կարգում 36% ուսուցիչների ժողովրդավարության եւ իրավունքի երակայության վերաբերյալ դասընթացներ է անցել, որոնք որ նաեւ քաղաքացիական արգելքին են առնչվում, բացի դրանից նաեւ բժշկական հաստատություններում, սոցիալական այսպես ապահովման ոլորտում աշխատակիցների վերապատրաստումներ են նախատեսվում, որոնք պիտի ընթացիկ այս տարվա եւ հաջորդ տարվա ընթացքում իրականացվեն ու այս ուղղությամբ արդեն պատասխանատու գերատեսչություններն աշխատանքներ են տանում։ Գցականը մի քանի բառով ներկայացնեիք, հաճախ է խտրականության բողոքներ ներկայացում պետական մարմիններ եւ հիմնական կրթական ոլորտում, հա, պետական կառույցերում հաճախ է գրանցվում առասարակ բողոքներ խտրականության հետ կապված, ազգային փոխհամասնությունների մասնավորապես եզիների հետ կապված։ Քանոր նախարարությունը, այսպես այն իրավասու մարմինը չի, որը խտրականության բողոքներ կարող է քննել, պիտի նշեմ, որ նման վիճակագրություն մենք չենք կարող եւ հետեւաբար նման տվյալներ չեմ կարող փոխանցել։ Ես տեղյակ եմ, որ խտրականության այսպես հանցակազմը շատ ակտիվ կիրառելի չէ, այսինքն չեմ կարող կոնկրետ վիճակագրական տվյալներ կնքին փոխանցել, քանի որ դատախազությունն է այսպես առավել իրավասում արմին է, բայց կնաև ինքս քանի որ նախկինում մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում եմ աշխատել, այդ փորձից եւս տեղյակ եմ, որ
բողոքներ այս առնչությամբ շատ չեն ներկայացվում։ Սա տարբեր պատճառներ կարող է իհարկե ունենալ, պատճառ կարող է լինել նման դեպքերի սակավությունը, պատճառը կարող է լինել ինչ-որ դեպքերում անձանց կողմից իրավական միջոցներին դիմելու, այսպես խուսափելը, առանց պատշաճ ուսումնասիրությունների հետևություններ այս մասով չեն կարող անել։ Ամփոփելով ընդհանուր պատկեր որպես այդպիսին, դուք խրախուսում եք հատուկ համագործակցությունները նախարարությունը պետական մարմինների, քաղաքացիական հասարակության կազմակերպությունների եւ արդեն համայնքների միջեւ։ Ես արդեն հասկացա, որ խրախուսում եք ուղղակի մի երկու բառով որպես ամփոփում։ Հա, իհարկե, նախարարությունը միշտ բաց է եւ նաեւ այսպես պատասխանատու վարչությունները յուրաքանչյուր ոլորտի քաղաքականությունը մշակող, ես որպես անձանցից մեկով որ պատասխանատու եմ արդյունքների պաշտպանության ազգային ռազմավարության գործողությունների ծրագրի համակարգումը իրականացնելու համար, մենք մշտապես բաց ենք քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ քննարկումներ իրականացնելու այսպես ուղղությամբ։ Կոնկրետ, եթե օրինակ գործողությունների ծրագրի մասին խոսեմ, համակարգող խորհրդում ներգրավված են 7 հասարակական կազմակերպություններ, սա մրցութային կարգով է իրականացվել, այսինքն նախարարության կարգով կայքում տեղադրվել էր հայտարարությունը եւ դիմել էին կազմակերպություններ ու 7 տեղ, այսպես 7 տեղ արկա։ Ազգային փոխգրամասությունների կազմակերպությունից դիմումներ մենք ցավոք չէինք ստացել, սակայն ներգրաված կազմակերպություններից մեկը Եվրասիա համագործակցության հիմնադրամը ծիվրախությամբ նշան, որ այն կազմակերպություններից է, որոնք որ թեև հասարակական ազգային փոխգրամասնությունների կազմակերպություն չէ, սակայն անմիջականորեն առնչվում է եւ որոշակի գործունեություն իրականացնում է այս ոլորտում, ու նաեւ մշտապես կազմակերպության ներկայացուցիչը բարձրացնում է նույն նաեւ եզրական համայնքի ազգային փոխգրամասնությունների առհասարակ խնդիրները, սակայն սա բնականաբար միակ ձևաչափը չէ, նախարարությունը գիծ այսպես առընթեր նաեւ խորհուրդ է գործում, բացի դրանից մենք նաեւ բարբերաբար քննարկումներ են իրականացնում, որոնց եւս այսպես հայտարարություններ դնում ենք բաց հայտարարության տեսքով, հա, այսինքն յուրաքանչյուր կազմակերպություն կարող է դիմում ներկայացնել ու մասնակցել։ Քանի որ արդեն փոխնախարարը նաեւ ընդգրկվել է ազգային փոխգրամասնությունների խորհրդի կազմում, մենք բարբերաբար կապի մեջ ենք լինում նաեւ վարչապետի աշխատակազմում գործող ազգային փոխգրամասնությունների հարցերով բաժնի ներկայացուցիչների հետ, քննարկումներ են ունենում տարբեր վերաբերելի հարցերով, ինչը եւս կարեւորում ենք, քանի որ իրենք եւս բավականին այսպես սերտ շփման մեջ են ազգային փոխգրամասնությունների ներկայացուցիչների թե խորհրդի անդամների հետ եւ նաեւ առհասարակ խորհրդից դուրս նաեւ այլ ներկայացուցիչների հետ, ինչը մեզ համար եւս կարեւոր աղբյուր է, հա, իրենց հետ շփումը։ Եվ ընդհանուր առմամբ այսքանով կարող եմ ամփոփել ու նշել, որ միանշանք մենք նաեւ խրախուսում ենք, միշտ բաց ենք նման նախաձեռնություններին, ցանկացած խնդիրների արկայության պարագայում կամ մտահոգությունների դրանք լսելուն, քննարկելուն եւ նախարարության այսպես գործիքակազմի ու լիազորությունների շրջանակներում դրանց լուծումներ փնտրելուն։ Շատ շնորհակալ եմ մեր հարցային համապարփակ եւ բազմակողմանի անդրադառնալու համար, կարծում եմ հետագայում համագործակցության առիթներ կունենանք։ Ես եմ շնորհակալ։ Այսպիսին էր այսօրվա մեր քննարկումը արտահայտության նախարարության հետ։ Իրականում ազգային փոխգրամասնություններին առնչվող մի շարք հարցերով մենք քննարկումներ ունեցել էինք այլ նախարարությունների եւ այլ պետական կառույցների հետ, սակայն արտահայտության նախարարության հետ որպես այդպիսին դեռևս փորձ չունենք, ինչի առիթով եւս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում արտահայտության նախարարությանը եւ ղազի խնդրեմ քո տպավորություններով կիսվես ինձ հետ, ինչպես ես քեզ զգում, ինչպես է քո ակնկալիքները արդարացան չէ թե ոչ։ Ստացած բավականին բովանդակային զրույց, ստացած բառիջ եւ հաղորդիչ կերպով այն հարցերի պատասխանները, որի համար եկել ենք, կարծում եմ տպավորված եմ զրույցով, շատ բավականին տպավորիչ լավ բովանդակային զրույց ունեցանք։ Այսպիսին էր երկխոսության հարթակի մեր այսօրվա երկխոսությունը, կհանդիպենք մեր հաջորդ հաղորդումներում։ Ազգային փոխնամասնության հարգելի ուսանողներ, եթե ձեզ եւս հետաքրքրում է երկխոսության հարթակ հաղորդումների շարքը, եթե դուք եւս ցանկանում եք հյուրընկալվել պետական մարմիններ եւ ունեք հետաքրքիր հարցեր, ապա կարող եք գրել Խիրատ մեդիայի էջին։